Անշարմազյանը բարև ձեզ։ Ուզում եմ իհարկե դատական գործինել առանձնապես կանրադառնանք, բայց այսօր հա Տաուշի մարզի գյուղերում տեղի ունեցող գործընթացներից Նիկոլ Փաշինյանը արդեն իսկ պատրաստակամություն է հայտնել այդ գյուղերը հանձնելու Ալիևին։ Փրկություն տեսնում եք, թե Արցախի նման այս գյուղերն են տրվելու, հետո ավելի է թշնամի խորանալու։ Փաշինյանի վարչապետության փրկություն չեմ տեսնում։ Փաշինյան ինքը դժողքի խորհրդանիշ է, պարտության խորհրդանիշ է, ինքը Հայաստանի ադրբեջանացման խորհրդանիշ է, ինքն էլ եւ իր խմբակը։ Եթե Աստված չանի, Փաշինյանը շարունակես մնալ, կառավարել իր ամբողջ խունտայով, հա Թաթ Սարյանի նման երկիրը կտրելու է, տեսեք էլի։ Մեր ժողովրդի հիշողությունը միգուցե ստրեսային այս ողբերգական վիճակում կարճացել է, կամ իրանք ամեն ինչ աղբերով լցնում են մարդկանց ուղղությունները, որ մարդկանց հիշողությունը չաշխատի, բայց ինչ է անում։ Պատերազմի ժամանակ Փաշինյանը հայտարարեց, որ խաղաղության գինը 5+2 է։ Պատերազմից առաջ էլ դա հայտարարեց, պատերազմի ընթացքում էլ հայտարարեց 5+2 է։ Հոկտեմբերի 19-ին հրաժարվեց Պուտինի առաջարկությունից կանգնեցնել պատերազմը 5+2 տարբերակով։ Պատերազմից հետո ասեց ի՞նչ տվել, տվել ենք, վերջ։ Դրանից հետո դեկտեմբերին միակողմանիորեն խախտեց նոյեմբերի 9-ի իրիս կողմից ստորագրված այդ արարությունը և հայկական զինուժը Ղուբաթույի շրջանից բերեց Սյունիք։ Երբ որ ասեցիք ինչու արեցիր, ինչու այդքան կիլոմետր հետ բերեցի զորքը, ասեց դա էր պատերազմը չսկսելու գինը, չկան արդեն կանգնեցի, նոյեմբերին ին կանգնեցվել է, դեկտեմբերի 18-ին մի 30 կիլոմետր էլի հետ եկավ։ Ավարտել բանավոր պայմանավորությամբ։ Դրանից հետո Սև լճի իրադարձությունները տեղի ունեցան, նույն Նիկոլը կանգնեց, ասեց, հո Սև լճի 30%-ի համար պատերազմ չէի սկսելու, ընդեղել ինքը մարսես գնաց։ Դրանից հետո 45-40 կիլոմետրը 21 թվականի մայիսին թուրքերը շվշվացնելով գրավեցին, Նիկոլը ոչինչ չձեռնարկեց։ Հակառակը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ հրավիրելու փոխարեն, որը այն ժամանակաշրջանի արտաքին գործերի նախարարությունն ու նախարարին առաջարկում էին, ինքը չարեց, ասեց հայլայն հետ քաշում անենք։ Իսկ ինչ հայլայն հետ քաշման դեպքում հայկական գյուղերն ընկնում են շփման գծում ադրբեջանական վերահսկողությամբ տակ։ Այդ բրծավ Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետրը տվեց։ Կանգնեցինք, ասենք, ինչ իրավունքով էս տալի Գորիս Կապան ճանապարհը։ Ասես, եթե Գորիս Կապան ճանապարհը չտայի, Ադրբեջանը միջանց կուզեր։ Գորիս Կապան ճանապարհն էլ տվեց, Ադրբեջանն էլի միջանց կուզեց։ Ավելին, դրան եղավ 22 թվականի, չէ, 21 թվականի 22-ին, չէ, 22-ի սեպտեմբերը։ Սեպտեմբերի 1-ին դուրս եկավ Լաչինի, Ծաղավնոյից և Սուսից։ Կանգնեցինք, ասենք, ինչու հայաթափեցի Լաչինի աղանուն ես, ամբողջ Լաչինի շրջանը առանց մի կրակոցի հանձնեցիր, էլի նույն ձև ասեց, դե եթե չհանձնեի, պատերազմ կսկսեր, կամ Ադրբեջանը միջանց կուզեր, Ադրբեջանը շարունակեց միջանց կուզել։ Մեկ տարի անց արդեն 23 թվականի սեպտեմբեր 17-18-ին դիտորդի, հանցավոր դիտորդի կարգավիճակով հայաթափեց Արցախը, հանձնեց Ստեփանակերտը, Մարտակերտը, Մարտունին, Ասկերանը, ամբողջ Ղարաբաղը հանձնեց ու ինչ ասեց, ասեց դե դարաշեքը գինը նայել, որ Ադրբեջանը միջանց չուզի, հիմա եւ պատերազմով չսպառնա, հիմա Ադրբեջանը եւ միջանց կա ուզում եւ պատերազմով ասպառում, հիմա էլ հերթ հասելա Տավուշին, գնացլա Տավուշցիներին, ասում է այս գյուղերը չտակ, կամ այս տարածքները չտակ, էլի պատերազմ ալնելու, հիմա դա ավարտելու է, գնալու է Գեղարքունի, հետո գնալու է Տիգրանաշեն, հետո գալու է Ալավերդի, հետո գալու է ստեղ Շենգավիթ, հերթով ավելի լավ չէ Նիկոլին հերացնենք, բրցնենք։ Դե ես ոչ եմ անում բոլոր քաղաքական ուժերին, ովքեր իրենց ազգային ու պետական ուժ են համարում, մի կողմ դնել իրենց ամբիցիաները, այդ առաջնորդություն դնել մի կողմ, համախմբել, կազմակերպել ժողովրդին և վճռական ոչ ասել սրան, թույլ չտալ։ Հակառակ դեպքում Նիկոլ Փաշինյանը քանդել է մեր պետությունը, Հայաստանի Հանրապետություն, Թագուհի ջան, գոյություն չունի, եթե պետության արկայության պայմաններում, բանակի զորքի արկայության պայմաններում գյուղացիները մտածում են ինքնապաշտպանական ջոկատներ կազմակերպել, նշանակում է պետություն չկա, ինքնապաշտպանական ջոկատներ կազմակերպում են հայ ֆիդայիները, երբ որ գտնում են թուրքական լծի տակ։ Հիմա ես հարց եմ տալի, նույն փաստորեն էլ թուրքական լուծա էլի, Ադրբեջանը թուրքական լուծա, որ մարդի քույսը դել են իրանց վրա, որ իրանք ինքնապաշտպանեն։ Կրկնում եմ, Անդրանիկը, Աղբյուր Սերոփը, Գևոր Չաուշը, Արաբոն, Նեժդեհը,
պետության բացակայության պայմաններում ջոկատեր էինք ասմակերպում, բայց պետության արկայության պայմաններում, բանակի արկայության պայմաններում խեղճ գյուղացին պետք է կանգնի ինքը ասի ինձ զենք դու որ ես պաշտպանվեմ, նշանակում է սա էլ Նիկոլա թուրքական լուծը, դրա համար պետք ամեն ինչ ասված է, հիմա անելու ժամանակն է, ես չգիտեմ, ես նման հավակտություն չունեմ, ոչ նման հնարավորություն ունեմ, ոչ նման հավակտություն ունեմ առաջնորդելու, մեր ազգը ունի երևելի գործիչներ, որոնք փորձառու երևելի լուրջ գործիչներ, որոնք միգուցե պետք է համախմբեն ժողովրդին այս գաղափարի շուրջ, եթե Նիկոլը մնաց, ամեն ինչն էլ տալու է, ինքը ինչ է ասում, ինքը շատ անկեղծ է ամեն ինչի մեջ, ինքը ասում է, եթե 4 գյուղը տան, գարանտիա չկա, որ պատերաշի սկսի, բայց ոչ չտան կսկսի, դա նույն բանն է, այդ խաղաղությունը չի կարող նպատակ դնել, Թագուի ջան, վաղը թուրքերը գալու են ասելու են, եթե են հին են վատ ժամանակներին իման միջնադարը, մինչև պտի գանք յուրաքանչյուր գյուղից, մինչև չկենակցենք հայերի հետ, շաբաթը մի անգամ, կամ ամիսը մի անգամ, դա է պատերազմի չսկսելու գինը, վաղները ասում են քրիստոնեությունից հրաժարվեք, որ պատերազմ չլինի, հայոց լեզվից հրաժարվեք, որ պատերազմ չլինի, ինքա Նիկոլն է ասում, չի ասում Արարատ լեռից հրաժարվեք, որ պատերազմ չլինի, հայոց պատմությունից հրաժարվեք, որ պատերազմ չլինի, ասեք Հայաստանի պատմություն, դեմս այո, ձեր անուն ազգային Արցախից հրաժարվում, Արցախը մի քո ամենակարևոր բանն եմ ասում, գնանք արդեն դատը սկսում, էլի ինքը ինչ էին ասում, այն դուրակները, որ ասում են Արցախը հանձնենք, լավ ապրեք, այ հոգնածներ, Արցախը հանձնես Նիկոլը, լավ եք ապրում, չչոքես ձեր դռանը, հիմա այդ Տավուշը ազգ հերթով գալու է, դու ին Երևանի կենտրոնում մստեղ ապրող մարդկանց, եթե թվում է իրանք իրանց հանգիստ ապրելու են, չի լինելու, մեկ էլ ասես իրանք իրանց տուն անկողնում քնածն ելնելու, մեկ էլ տեսնելու են թուրքերն եկան, ասում եք ապեր ես Նիկոլնի չես, արդեն մեզ պալնյանը լդավայ ռադդ քաշի, Նիկոլի արգայության պայմաններում Նիկոլը ոչ թե պատերազմ, ոչ թե խաղաղության, ինքը պատերազմի ու հանձնման խորհրդանիշ է, ինքը եւ պետության անվտանգությունը իրար հետ կապ չունեն, իսկ այդ պարլամենտում բանում է դրա թիմակիցները, որ դուրակ-դուրակ խոսում են, իրենք դրանց բավջի անադառնալու չկա էլի, անադառ դրանք անամոթությունը պատել է հայոց աշխարհը, սա է խնդիրը, քիչ է մնում ուղիղ եթերում պորտեկություն անեն, ասեն սա բարոյականություն, արա չեք ամաչում, հայերինքը տվել եք ասպեք լավ, հա, կամ կանգնում եմ մեկ դասպա, բա եպ հա եղել հետև, հա Նիկոլը չէ պատել, այն օրը լիացվամիջոցներ մեկ է երեք նյութ տարածել, Նիկոլ Փաշինյանը ոնց էր պատերազմից հետո հայտարարում, ասում է ես իմ ձեռքերը կկտրեմ, այդ Տավուշի տարածները չեմ տա, ինքը ասում է ես իմ ձեռքերը կկտրեմ, ասում է ես ասի ձև չկա, այն ժամանակի դեպս Տոնիկա բանի Գասպարյանի ազգային անվտանգության ծառայության պետի միջտորթական ջանքերի շնորհիվ ա եղել, որ այդ Տավուշի մարզի, ասենք ինչպես ադրբեջանցի կասեն Ղազախի այդ նախկին բաները, դուրս ա եկել նոյեմբերի 9-ի հայտարարությունը, դա Օնիկ Գասպարյանն ասել հրապարակային, Նիկոլը հետ էլ իրավարակցեց, ասեց ձեռքերս կկտրեմ, եւ ամենակարևոր աշխարհակահաղական առումով այս ամեն ինչը պատճառ արդյունքը ռուսական հարթակից թռնելու ու թուրք արևմտյան ՆԱՏՕ-ական հարթակի համապատասխան տեղում նստելու արդյունքում, բարի գալուս ՆԱՏՕ, արևմուտ եւ Թուրքիա, սա է, ռուսական հարթակի չթռնեիք, Ղարաբաղն էլ մերը կլներ, Տավուշի խնդիրը չեն լինի, երկու բան պետք է անենք, Նիկոլին հերացնենք եւ ռուսական հարթակի չթռնենք, եթե առաջինն անում ենք, երկրորդի խնդիր չի առաջանում, հիմա կրկնում եմ, եթե Նիկոլա, Նիկո ասում Նիկո, ոչ սա մնաց իր ամբողջ թիմով, լավ բա մի սպասեք, Essa. Só a colher, para não chorar, mas ainda falo que...